Բարի օր իմ շատ-շատ սիրելի հետևորդներ, ուրեմն այսօր պատրաստելու ենք շատ արագ, շատ հեշտ և շատ համեղ պատրաստվող սառը ապուր։ Քանի որ արդեն ամառ է, շոգերը ընկել են, սառը ապուրը հենց դրա համար է։ Ես միշտ պատրաստում եմ, սառնարանում ունենում եմ, սիրելիներս, և հիմա ուզում եմ, որ պատրաստեմ նաև դուք տեսնեք։ ԵՒ տեսնեք, և վայելեք։ Դե ինչ, սիրելիներս, սկսեցինք։ Սկզբի համար դարձնում ենք մածունը, այ այսպես նայեք։ ԵՒ ամբողջը լցրեցինք։ Հիմա նաև լցնելու ենք սմետան, նորից ամբողջը։ Այ այսպես, սիրելիներս։ 200 գրամ սմետան եմ օգտագործում ես ընդամենը։ Այսպիսի մեկ տուփ, սիրելիներս։ Եվ ինչ ենք անում հիմա։ Մի հատ գդալով այսպես լավ խառնենք և հարիչով, ձեռքի հարիչով։ Որպեսզի լավ զանգվածը խառնվի իրար, այ այսպես։ Լավ հարելուց հետո, միազանգված պատրաստելուց հետո, ավոկադոն վերցնում ենք և այ այսպես։ Նորից հիմա մանգոն, այ այսպես արագ-արագ քերիչով անց ենք կացնում։ Քաննել լցնում, նորից խառնում ենք, սիրելիներս։ Այ այսպես լավ խառնելուց հետո վարունգն ենք նորից քերիչով անցկացնում և կշարունակենք։ Հիմա վարունգը վարունգի միջուկը չենք անելու, միայն կողքերն ենք քերիչով անցկացնում, սիրելիներս։ Հիմա վարունգն էլ, այ այսպես։ Հիմա ավելացնելու ենք եգիպտացորեն, ավելացնում ենք եգիպտացորենի հատիկներ, մի փոքր էլ պահելու ենք, որպեսզի ափսեի մեջ լցնենք։ Այսքանը բավական է, սիրելիներս։ Հիմա այս բոլորը լավ խառնելուց հետո, սիրելիներս, նայեք, ինչքան լավն է։ Շատ հեշտ, ընդամենը 1 լիտր մածուն, 200 գրամ սմետան, երկու վարունգ, եգիպտացորենի հատիկներ և նանա։ Հիմա մի փոքր աղ ենք անելու, սիրելիներս։ Մի փոքր էլ աղ եմ անում։ Եվ օգտակար է, շատ թեթև, սառը ապուր է։ Նայեք։ Ավելորդ, ոչ մի բան պետք չի։ Եվ նանան, հիմա նանան ինչպես ենք անելու, սիրելիներս, նանայի այ էս թերերը, էսպես։ Նանան էլ առատ լցնելու ենք, որպես իր ամբողջ համը տա, մի յուրահատուկ համ է ունենում, սիրելիներս։ Այ երբ որ դուք է պատրաստեք, դուք էլ համտեսեք, կհամոզվեք։ Նանան էլ այ այսպես, նորից։ Հիմա այ այսպես, սիրելիներս, լցնելու եմ այ այսպես, այսպիսի ապակե տարայի մեջ։ Այսպես անենք, նորից լավ խառնելուց հետո աղա։ Հիմա այ այսպես խառնելով լցնում ենք, սիրելիներս։ Մնացածը կարելի է և այ այսպես անել։ Եթե դուք շատ թթվաշ չեք ուզի, կարող եք մի թեթև ուղղակի տենց ավելի լավ է լինում, համը արտակարգ է լինում։ Սիրելիներս, ամբողջը դատարկեցի։ Այ այսպես։ Հիմա բերանը կփակենք և կուղարկենք սառնարան։ Լավ սառելուց հետո կշարունակենք։ Այսպես կողքերքը այսպես մաքրենք։ Սիրելիներս, վերջ։ Նայեք մեր սառը ապուրը։ Կես ժամ հետո կլցնեմ, ցույց կտամ։ Տենց, սիրելիներս, հիմա ցույց կտամ իմ սալորի ցուկատները, սրանք արդեն լրիվ չոր են, նրանք լա չեն չորացել, ցույց կտամ չորերը, նայեք, սիրելիներս, ինչքան լավն են, բոլոր այ այսպես, նայեք, հատիկ-հատիկ, նայեք, մեկը մեկից լավը, ինչքան լավը, նրանք լա չեն չորացել, սիրելիներս, չեմ հասցնում, որպեսզի ես բոլորը նկարահանեմ։ Սա իմ սալորի ցուկատներն ա, սիրելիներս, նայեք, սև սալոր, այ այսպես բոլորը։ Հիմա նաև ցույց կտամ իմ չորացրած նանան, թե ինչպես եմ ես չորացնում նանան, սիրելիներս, նանան լվանում եմ հենց այսպես, փռում եմ չորանա։ Ցույց կտամ հիմա ոնց եմ չորացնում, նայեք, այ այսպես, հատիկ-հատիկ, չորանալուց հետո դասավորում եմ, իրա, նայեք, սիրելիներս, այ այսպես, օգտագործելու ժամանակ այսպես հանում եմ, բոլորը այդպես օգտագործում եմ։ Եվ ընդհանրապես բոլոր կանաչիները լվանում եմ, ասենք, չորացնում ու բոլորը նմանատիպ պակետների մեջ, ասենք, մենակ սարդախցիկի համար չեմ ես այս պակետները օգտագործում, նաև օգտագործում եմ դրանց համար, նաև ցույց տամ հիմա բոլորը, դարձնել եմ այդպես, նայեք, իմ պակետների մեջ չորացրել, ուրցնել, բոլորը, ցիտրոն, նայեք, բոլորը։ Այսպես շատ հարմար է, լավ չոր էլ հենց պակետների մեջ մնում է, սիրելիներս։ Երբ ցանկանամ օգտագործեմ։ Դե, սիրելիներս, արդեն լրացավ մեր սառը ապուրի կես ժամը, հիմա սառնարանից հանենք, լցնեմ և ցույց տամ։ Արդեն լրացավ մեր կես ժամը, լավ սառել է։ Եվ ինչ ենք անում։ Այ այսպես նորից խառնելով լցնում ենք, սիրելիներս։ Լցնենք ափսեի մեջ, տեսնում եք ինչ թանձր ապուր է։ Եվ նաև ասեմ շատ-շատ համեղ։ Այ այսպես լցնենք, ցույց տամ պատրաստի վիճակում։ Համը յուրահատուկ համ է, սիրելիներս, դուք էլ պատրաստեք, դուք էլ համտեսեք սառը ապուրը։ Էն ա իսկական է շոքերի բան։ Հիմա նայեք, սիրելիներս, այ այսպես։ Շատ համեղ է։ Ինչ ենք անում։ Նորից, դուք եթե ուզում եք, ասենք, շատ նանայի համը յուրահատուկ լինի, հիմա նանան այ այսպես մեր սառը ապուրի մեջ, եգիպտացորենի հատիկները այ այսպես սրա համար եմ պահել, սիրելիներս, որպեսի այ այսպես ձևավորենք։ Դե ինչ, սիրելիներս, արդեն ամբողջությամբ պատրաստ է մեր ամառային սառը ապուրը։ Նայեք, ինչքան գեղեցիկ է վերջնական տեսքը և շատ-շատ համեղ։ Պատրաստվում է արագ, հեշտ և շատ համեղ, սիրելիներս։ Դուք էլ պատրաստեք այս եղանակով և կհամոզվեք, թե ինչքան լավն է։ Դե ինչ, սիրելիներս, պատրաստում ենք սիրով, պատրաստում ենք համեղ, պատրաստում ենք գեղեցիկ։ Դուք էլ պատրաստեք, դուք էլ համտեսեք և կհամոզվեք, սիրելիներս։ Իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին։ Այսօր այսքանը։ Բոլորիդ հաջողություն եմ մաղթում, սիրելիներս։